Առանց դատարանի կամ գույքար գրավելու որոշման, դիմակավորված անձանց թիրախում Արցախի նախագահին սպասարկող ավտոմեքենան է։ Toyota-ն տեղափոխվել է հատուկ պահպանվող տարածք քնչական գործողություն կատարելու նպատակով։ Ինչու են մեքենան արգրավում առանց դատարանի որոշման։ Նախաքննական մարմինն է որոշում, գործողության համար դատարանի որոշում պետք է, թե ոչ, լրագրողներին ասել է քննիչը։ Արցախի ներկայացուցչության տարածքը հարակից բակով բնակարանի կարգավիճակ ունի։ Փաստաբանի խոսքով իրավական ցանկացած գործողությունից առաջ փաստաթուղթ ցույց տալը պարտադիր է։ Օգտելով այն հանգամանքից, որ փաստաբանները գտնվում են նախագահի հետ հարցակնության, ես անգամ հեռախոսով քննիչին խնդրել եմ 7 րոպե սպասել, ներկայանամ, տեսնեմ որոշումը, ցանոթանամ որոշումը, որոշմանը միգուցե չկա, բռնի ուշ կիրառելու անհրաժեշտություն, միգուցե մենք ենք դարպասները բացելու եւ համաձայնվելու եք, որ մեքենան պետք է արգրավել։ Բայց նրանք չեն սպասել մեզ, անգամ հարգանք չդրսևորելով այնպիսի ինստիտուտի նկատմամբ, ինչպիսին Արցախ հանրապետության նախագահը, նրանք ներկայացել են այստեղ եւ ջարդելով դարպասի դռները արգրավել նախագին սպասարկող ավտոմեքենան։ Փաստաբանի գնահատմամբ մեքենան արգրավել են ոչ թե իրավապահները, այլ մի խումբ անձինք։ Նման վարկած Երիցյանի քնչական մարմինները չէին կարող դրսևորել, ավելին քնչականը դատարան չի դիմել, գիտակցելով, որ դիմումը չի բավարարվելու։ Սամվել Շահրամանյանին սպասարկող մեքենան իրավապահների ուշադրության կենտրոնում հայտնվել էր դեռ 2 շաբաթ առաջ։ Այն ժամանակ եկել է մեքենան կապարանակնիքել, փորձել են արգրավել, մենք չենք թույլատրել, դարպասները չենք բացել եւ, այսպես ասած, իրավաբանորեն նրանց հիմնավորել են, որ դուք չեք կարող առանց դատարանի որոշման գնալ այդ գործողության։ Փաստաբան Երիցյանը ասում է, մեքենայի արգրավումը կապ ունի Սամվել Շահրամանյանի հասարակական հիմունքներով նախկին օգնական Աշոտ Դանիելյանի քրեական գործի հետ։ Նրա նկատմամբ դատարանը քրեական հետապնդում իրականացնելու որոշում է կայացրել։ Աշոտ Դանիելյանի նկատմամբ քրեական հետապնդում չեն իրականացնում, նրանք ունեն արդեն իսկ այդպիսի կայացրած որոշում, սակայն այդ քրեական գործի շրջանակներում առանց կապը ցույց տալու, թե ինչ կապ ունի նախագահային սպասարկող ավտոմեքենան այդ քրեական գործի հետ, նրանք փորձել են 15 օր առաջ արգրավել ավտոմեքենան։ Երիցյանը վստահ է, քնչական մարմինների առևանգում շոուի տակ քաղաքական ենթատեքստ է ու Արցախի պաշտոնյաներին լրացնելու հերթական փորձը։ Սևակ Վարդումյան, Հարություն Հովսեփյան, Էպիկենտրոն։